Բարև ձեզ սարյակիցներ, եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ղեկավարվելով ոստիկանությունում ծառայության մասին եւ իրավական ակտերի մասին լղը օրենքների համապատասխան հոդվածներով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության որոշմամբ սահմանվել է ոստիկանության ծառայողի նոր համազգեստի նկարագիրը։ Պարոն գեներալ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության ազնագազմը շարված է։ Զեկուցող ոստիկանության պետի առաջին տեղակալ ոստիկանության գնդապետ Հակոբյան։ Ողջույն ձեզ։ Սույն թվականի դեկտեմբերի 6-ին լղը ոստիկանության ազնագազմը նոր համազգեստով շարվել էր Արաբության տողանին։ Ոստիկանության պետ գեներալ մայոր Կամո Աղաջանյանը, ողջունելով իրավակարգի պահապաններին, շնորհավորեց ոստիկանության ծառայողների մասնագիտական տոնի արդիվ, հույս հայտնելով, որ ոստիկանը կմնա իր կոչմանը հավատարիմ ու կվերահաստատի ամեն ինչ քաղաքացու անվտանգության ապահովման համար ընտրված ուղենիշը։ Առաջին տարին է, առաջին անգամ, նոյեմբերի 30-ը նշում եք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության օրը։ Ասեմ ինչից ելնելով, ինչի նոյեմբերի 30-ը, նախարարությունը նոյեմբերի 30-ը օրենքի համաձայն վերափոխվել և անվանել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանություն։ Անչափ կարևոր եմ համարում ծառայողի հարցը։ Կարծում եմ այսօրվանից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանությունը պիտի էլ ավելի գրագետ մասնագիտություն օգտագործի իշխան մեր ժողովրդին։ Պիտի լինեք արդար, պիտի լինեք ազգ։ Գոհ եմ և գնահատում ձեր բոլորի ծառայությունը։ Ես ողջ ազնագազմի շնորհավորում եմ, ես շնորհավորել եմ մեր զոհվածների, ընտանիքների, հաշմանդամների, իրանց ընտանիքների, ես շնորհավորել եմ եթերաների, բոլորն էլ մեր չափով խրախոսում։ Այնուհետև տեղի ունեցավ պարգևատրման հանդիսավոր արարողություն։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի հրամանագրով հայրենիքի պաշտպանության համար մղված մարտերում ցուցաբերած անձնական խիզախության և ծառայողական պարտականությունների պատասխանատությամբ կատարելու համար ոստիկանության 3 ծառայողներ պարգևատրվել են մարտական ծառայություն մեդալով։ Իսկ լղը ոստիկանության ֆինանսատնտեսական վարչության պետ, ոստիկանության փոխգնդապետ Նվեր Թոմասյանին շնորվել է ոստիկանության գնդապետի կոչում։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանի հրամանով ոստիկանության պետ գեներալ մայոր Կամո Աղաջանյանը պարգևատրվել է օրենքի պատվար, իսկ ոստիկանության պետի տեղակալները մարտական զորակցություն մեդալներով։ Ոստիկանության 7 ծառայողներ պարգևատրվել են իրավակարգի ամրապնդման համար, իսկ 16 ծառայողներ համագործակցության ամրապնդման համար մեդալներով։ ԼՂ գլխավոր դատախազ արդարադատության 3-րդ դասի պետական խորհրդական Արթուր Մոսյանի հրամանով ոստիկանության 1 ծառայող պարգևատրվել է հուշանվերով, իսկ 3 ծառայողներ շնորհակալագրերով։ ԼՂ ոստիկանության պետ գեներալ մայոր Կամո Աղաջանյանը հանդիսավորությամբ պարգևատրեց նաև իր իսկ հրամանով խրախուսման արժանացած ոստիկաններին։ Իմ կարծիքով նոր հագուստը, նոր ոչ կաղորդի մեր ծառայությանը, մենք առավել կնվիրվենք ծառայությանը և կնպաստենք մեր հասարակության անվտանգությունը ապահովելու համար։ Միանում եմ բոլոր շնորհավորանքներին ոստիկանության տոնորվա կապակցությամբ, մաղթում եմ բոլորին քաջարողջություն, երկար կյանք։ Ես նույնպես միանում եմ բոլոր շնորհավորանքներին և խորին շնորհակալությունս եմ հայտնում այն պարգևի համար, որին այսօր արժանացա։ Շնորհակալություն եմ հայտնում ղեկավարությանը իմ ծառայությունը գնահատելու և նման պարգևի արժանացնելու համար։ Սույն թվականի հոկտեմբերի 11-ին ոստիկանության Ստեփանակերտի քաղաքվարչության հերթապահ մաս գուժող Ազանգը մայրաքաղաքի ազատամարտիկների 37 աշենքի համար 2 բնակարանից կատարված գողության մասին էր։ Հաշված ռոպեների ընթացքում օպերատիվ քննչական խումբը դեպքի վայրում էր։ Պարզվեց, որ անհայտ անձը նույն օրը ժամը 8:50-ից մինչև 13:40-ն ընկած ժամանակահատվածում նշված բնակարանից գաղտնի հափշտակել է առանձնապես խոշոր չափերի գումար, ոսկյա և արծաթյա զարդեր։ Հափշտակված գումարի չափը հասարակական լայն հնչեղություն հաղորդեց անցադեպին։ Հետևաբար նաև օրվա հրամայական դարձավ ակտիվացնել օպերատիվ հետախուզական և քննչական աշխատանքները գողության հեղինակին հայտնաբերելու համար։
Դեպքերի ընթացքը հիմք էր տալիս ենթադրելու, որ գողություն իրականացնողը տանտիրոջ ընտանիքի մոտ կանգնած անձ է։ Հնարավոր կասկածյալների շրջանակը արդեն իսկ նեղանում էր, երբ հաջորդ օրը մեղայականու ոստիկանություն ներկայացավ մայրաքաղաքի Ալիկ Մանուկյան փողոցի 11 շենքի 15 բնակարանի բնակիչ Սամվել Խաչատրյանը և խոստովանական ցուցմունքներ տալով ներկայացրեց գողոնը։ Այնինչ հայտարարեց Սամվելը, ապշեցրեց ոչ միայն ոստիկանության ծառայողներին, այլև տանտեր Գարիկ Մոքումյանին։ Պարզվեց, որ նրան վերոնշյալ տնից գողություն կատարելու համար դիտավորությամբ տեղեկություններ էր տվել և տան անդամների բացակայության ժամանակակարգի մասին հայտնել ընկերը, մայրաքաղաքի Ալեկ Մանուկյան 11 շենքի 33 բնակարանի բնակիչ, նախկինում չդատված 40-ամյա Արթուր Կասյանը, ով հանդիսանում է Գարիկ Մելքումյանի աներոջ որդին։ Սույն թվականի հոկտեմբերի 11-ին ժամը 10:00-ի սահմաններում շահադիտական դրդումներից ելնելով ուրիշի գույքը գաղտնի հափշտակելու նպատակով Սամվել Խաչատրյանը ներկայացել էր նշված բնակարանի օժանդակ շինություն և մետաղյա դռնակի կախովի փականը բացելու միջոցով սկզբից ապօրինի մուտք գործել տան բակ, իսկ այնուհետև բացելով չկողված մուտքի դուռը անցել բնակարան և ննջասենյակում տեղադրված պահարանից գաղտնի հափշտակել 47,760 ԱՄՆ դոլար։ Մեկական ոսկյա շղթա, ոսկյա խաչ, ոսկյա մատանի, ինչպես նաև 17 հատ տարբեր տեսակի արծաթյա զարդեր, որոնք տարել ու թաքցրել էր տարբեր վայրերում։ Հանցագործությամբ տանտիրոջը պատճառվել էր 20,621,766.2 Հայաստանի Հանրապետության դրամ գումարի առանձնապես խոշոր չափերի հասնող բուրքային վնաս։ Փաստի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում երկուսին էլ մեղադրանք է առաջադրվել համապատասխան հոդվածների պահանջներով։ Սամվել Խաչատրյանը և Արթուր Կասյանը կալանավորված են։ Իսկ այժմ կադրեր առանց մեկնաբանության։ Հարգելի համերկրացիներ, հորդորում ենք անփույթ և անտարբեր չգտնվել ձերիս կյանքի և առողջության հանդեպ և ճանապարհը հատել միայն հետիոտնային անցումներով։ Այժմ ձեզ ենք ներկայացնում դեկտեմբերի 1-ից մինչև դեկտեմբերի 8-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետության տարածքի օպերատիվ իրավիճակի վերաբերյալ համառոտ տեղեկությունները։ Նշված ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արձանագրվել է գողության և առանց իրացնելու նպատակի թմրամիջոցների ապօրինի շրջանառության երկուական, ինչպես նաև խարդախության մեկ հանցագործության դեպք։ Նշվածները, ինչպես նաև նախկինում կատարված ավտոմեքենա փախցնելու և գույքը դիտավորության ոչնչացնելու մեկական հանցադեպերով հանցագործություններ կատարած անձիկ հայտնաբերվել են։ Ճանապարհատրանսպորտային պատահարների վիճակագրությունը այսպիսին է. 4 պատահար, 5 վիրավոր։ Դեկտեմբերի 3-ին ժամը 12:00-ի սահմաններում Արամ Փիլոսյանը վարելով ՎԱԶ 2121 ավտոմեքենան քնարավան զառիթափ ավտոճանապարհին սառցակալման պատճառով կորցրել է կառավարումը և լև գետը գլորվելու պահին ցատկել ավտոմեքենայից, ինչ հետևանքով ստացել է մարմնական վնասվածքներ։ Դեկտեմբերի 5-ին ժամը 14:00-ի սահմաններում Արտիկ Վարդանյանը վարելով ԳԱԶ 53B ավտոմեքենան Մարտունի Ֆիզուլի ավտոճանապարհի 15-րդ կիլոմետրին կողաշրջել է այն, ինչ հետևանքով ուղևորը ստացել է մարմնական վնասվածքներ։
Դեկտեմբերի 6-ին նվեր Արաքելյանը բարելով ԳԱԶ 69 ավտոմեքենան Քաշաթաղի շրջանի Լալազարի կամուրջ կոչվող տարածքում գլորվել է ձորը, ինչ հետևանքով ինքը եւ ուղևորը ստացել են մարմնական վնասվածքներ։ Դեկտեմբերի 6-ին ժամը 18:30-ի սահմաններում Կամո Դանիելյանը վարելով իրեն ամրացված Hyundai Conti ավտոմեքենան Մայրաքաղաքի Ազատամարտիկների փողոցի թիվ 36 շենքի դիմացի ճանապարհահատվածում բախվել է Էրիկ Բեգլարյանի վարած ՎԱԶ 2121 ավտոմեքենային։ Ինչի արդյունքում ՎԱԶ 2121 ավտոմեքենան առաջ ընթանալով վրայերթի է ենթարկել հետիոտն 2004 թվականին ծնված Էդուարդ Ղարիբյանին, ով ստացել է մարմնական վնասվածքներ։ Նշված ժամանակահատվածում ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթապահմասերում արձանագրվել է 89 ահազանգ, որոնցից 58-ը վերաբերվել են բուժհաստատություններից հաղորդված, կենցաղում ազգուշությամբ առաջացած քաղաքացիների վնասվածքների, 12-ը նյութական վնասով ճանապարհատրանսպորտային պատահարների, 3-ը հեռախոսի կորուստի, իսկ մնացածը հրդեհի և կենցաղում առաջացած այլ միջադեպերի։ Բոլոր ահազանգերով անմիջապես դեպքի վայրերը մեկնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումների օպերատիվ խմբերը և օրենքով սահմանված կարգով ընթացքավորել դրանք։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար նշված ժամանակահատվածում վարչական պատասխանատվության են ենթարկվել տրանսպորտային միջոցների 143 վարորդներ, որոնցից 5-ը անսթափ վիճակում, 6-ը առանց վարորդական վկայականի, 82-ը սահմանված արագությունը գերազանցելու, իսկ մնացածը այլ կարգի խախտումներ կատարելու համար։ Մեր այսօրվա հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Եթերում նորից կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց։ Բարին ընձեզ։